բազմաթիվ մարդիկ հրավիրեցիք, ուզում ենք հասկանալ ինչ է տալու նա Հայաստանին, ինչ առավելություններ է շահելու Հայաստանի դրանից։ Ուրեմն համաշխարհային հայկական գագաթն ժողովի նպատակը ոչ միայն Հայաստանին շահաբեր վիճակում հասցնելն է, այլ նաև Սփյուռքին, այսինքն երկակի շահույթ պետք է լինի այնտեղ, որպեսզի մնայուն լինի այս հարաբերությունը։ Իսկ ինչ է տալու դա, դա տալու է մեր երկխոսության շարունակականություն, դա տալու է մեր հայաստանյան իրականության ներկայացնելը Սփյուռքին, որը մի քիչ թյուր պատկերացում ունի մեր մարտահրավերների մասին, դա տալու է ընդհանուր լուծումների մշակում կամ մշակման սկիզբ, դա տալու է մեր հաջորդ քայլերի կամ ճանապարհային քարտեզի ստեղծում եւ այլ։ Պարոն Սինյանյան, նաեւ էկոնոմիկայի նախարարը նշել է, որ մեծ թվով Սփյուռքի ընկերություններ ուզում են Հայաստանում ներդրումներ անել։ Ունեք տեղեկատվություն, որ ընկերությունների մասին խոսքը եւ վերջին օրինակ մեկ տարու քանի ընկերություն է Սփյուռքից, որ Հայաստանում ներդրում է իրականացրել։ Երկրորդ հարցին դժվարանում եմ պատասխանել, որտեղ այսպես ոտքի վրա կանգնած այդպես ստատիստիկ ինֆորմացիա չունեմ, ասեմ, որ շատ են։ Շատ են, հոսքը մեծ է, շատ ավելի մեծ է, ասեմ, քան 19 թվականին, որքան որ դա կարող է զարմանալի թվալ։ Իսկ այո, մեծ քանակությամբ ընկերություններ, գործարարներ Հայաստանում ներդրելու ցանկություն ունեն։ Եվ գիտեք, մեր իրականությունը հետևյալն է։ Ընդհանրապես արտաքին ներդրումների ջախջախիչ մեծամասնությունը Հայաստանում ինչ որ ձևով կապված է Սփյուռքի հետ։ Կամ ընկերությունում ինչ որ հայ կա, որի մոտ ցանկել է այդ գաղափարը, կամ այդ ընկերությունը կամ ներդրողը կապված է ինչ որ հայերի հետ, կամ իրենք ճարժախիչ մեծամասնությամբ իրենք էլ հայ են ազգությամբ։ Հետևաբար այդ ներդրումները, դրսից եկող ներդրումները իրականում Սփյուռքյան ներդրումն է։ Եվ շատ Եվ համաժողովին ամենայն հայոց կաթողիկոսին հրավիրելու հետ կապված ի՞նչ կարգով է հրավիրել։ Մի 100 անգամ պատասխանել եմ այդ հարցին, ինչի՞ եք ստիպում անընդհատ պատասխանել։ Որովհետև արձագանք նաև եղել է, հա, բանավոր է հրավիրել, ինչպես է հրավիրել։ Անձամբ գնացել եմ 3 ամիս առաջ գագաթնաժողովից, իհարգանս Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, իհարգանս ինստիտուտի գնացել եմ, Բեապարին հրավիրել եմ, 2 ժամ փորձել եմ համոզել, որ ճիշտ է ներկա լինելը, եւ չի ստացվում։ Պաստորեն, գիտեք, ծիծաղելի է հնչում, որ ինչ նամակով հրավիրել ավելի լավ կլիներ։ Կներեք, ասենք 4 նամակով արկեի, ու տենց առանց առերեսվելու, առանց մնի, դա ավելի լավ կլիներ, որովհետեւ տենց իրենց արձագանքի մեջ նման առաջարկ կա, որ ճիշտ ձևով չեն հրավիրել։ Բայց սրանից հետո մենակ նամակներով կաշխատենք, որը ճիշտ չի, դա նորմալ մոտեցում չի։ Նորմալ մարդիկ մանավանդ երբ որ գործում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ինստիտուտի հետ, այսինքն որպես երևույթ, իհարկե պետք է անձնական լինի մոտեցումը, որ ես ցույց եմ տվել։ Ավելին ասեմ, Արամ կաթողիկոսին էլ անձամբ եմ հրավիրել, էլի գնացել եմ, հասել եմ Բեյրութ, Սիրիայի գնացել, բայց Բեյրութով եմ անցել հատուկ, որպեսզի Արամ կաթողիկոսին ևս հրավեր անեմ, եւ ոչ թե անեմ դա հեռախոսով, ոչ թե անեմ նամակով, այլ անեմ անձամբ, որպես հարգանքի նշան։ Բալոցինյանյան, իսկ դուք ակտիվ քննարկումների մեջ եք Սփյուռքում, նաև համայնքի ներկայացուցիչների ղեկավարների հետ, խաղաղության պայմանագրի հետ կապված քննարկումներ ունեցել եք, տարբերակներ են շրջանառվում մոսկովյան, վաշինգտոնյան, ավելի շատ որ կոմին են միտված դրսում։ Ասեմ, որ այդ աստիճանի կոնկրետություն չկա քննարկումների մեջ, ընդհանուր առմամբ մեր անվտանգային միջավայրի մասին քննարկումներ կան, ընդհանուր առմամբ աշխարհակարգի այս խառը վիճակը ինչպես է ազդում մեր իրականության վրա, այդ ուղղությամբ քննարկումներ կան, բայց լինի դա Պրագայի քննարկումներ, թե Վաշինգտոնյան, թե Սոչի, նման խորության մեջ չենք մտնում իրենց հետ։ Պաստորեն Փաշինյանը Ադրբեջանը մեղադրեց ապակառուցվածության մեջ, ուխտադրուժ լինելու մեջ, այս հա բանակցությունների հետ կապված։ Հիմա սա ենթադրում է, որ բանակցությունները տեղում կանգնելու են եւ հետքայլը լինելու եւ առաջտար չի լինելու այդ հարցում, ինչ ենթադրել։ Գիտեք, դուք լսեցիք այն, ինչ որ ես լսեցի, իհարկե, բայց վերջում վերջնական նախադասությունները իհարկե նորից Հայաստանի դիրքորոշման վերահաստատում էին, որ մենք նախընտրում ենք խաղաղ ապագան, մենք տարածաշրջանային խաղաղության ենք ձգտում, բայց բնական է, որ վարչապետը եւ պետությունը ընդհանրապես աչքերը չի կարող փակել այն ագրեսիվ ռետորաբանության ու այն ագրեսիվ գործողություններին, որոնք
որոնք որտեգրել է Ադրբեջանը եւ չի կարելի դրա մասին լռել եւ վարչապետը չի լռում եւ մեր հասարակությունը պետք է դա տեսնի հոգեբանորեն պատրաստ լինի որովհետեւ տեսակ խոսվեց արցախահայության ցեղասպանության մասին չեն կարող աչքնակել դրա արչեւ մենք պետք է պատրաստ լինենք Բայց չի մացելի այդ կապվածություն հոսացություն ենք վարում, բանակցություն ենք վարում, հետո իրենց փոխանցում ենք կամ Enterprise Armenia-ին կամ ուղղակիորեն էկոնոմիկայի նախարարությունը, նախարարությանը, բայց այս ստատիստիկ ինֆորմացիա չեն պահում, թե քանի ընկերություն է եկել, ինչ ծավալ է եղել դիման։ Կարծում եմ այդ տեղեկությունը կարող է էկոնոմիկայի նախարարությունը ստանալ։ Բայց հոսքը իրոք մեծ է եւ հաշվի առնելով նորից էս մեր անվտանգային միջավայրը, քաղաքական անկայունությունը վերջի երկու տարիների զարմանալիորեն մեծ է։ Այսինքն իրականում փաստորեն Հայաստանի ապագայի նկատմամբ բարձր վստահության մակարդակ, այլապես գիտեք, ընկերությունները ռիսկի չեն դիմում, նրանք չեն ներդրում միտեղ, որի ապագային չեն ապահովում։